Մայիսի 17-ին ժամը 20:30-ի սահմաններում Տավուշի մարզի Կիրանց գյուղի մոտ ուժեղացված ծառայությունն իրականացնելիս Իջևանի ոստիկաններն ու Տավուշի մարզի պարեկները ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու պատճառով կանգնեցրել են Opel Magnish-ի մեքենայի վարորդին։ Իրավապահները նկատել են, որ Երևանի բնակիչ 59-ամյա վարորդը մեքենայի մեջ եղած ծխախոտի տուփը թաքցնում է գրպանում։ Ոստիկանները խնդրել են ներկայացնել ծխախոտի տուփը, սակայն վարորդն այն նետել և հայտնել է, թե դա իրենը չէ։ Դմրանյութ պայլու և օգտագործելու կասկածանքով վարորդն ու նրա 66-ամյա ուղևոր Երևանցի տղամարդը տեղափոխվել են ոստիկանության Իջևանի բաժին, իսկ Opel-ն ու գրպանից նետած ծխախոտի տուփը վերցվել են հատուկ պահպանության։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, գրպանից նետած ծխախոտի տուփի մեջ հայտնաբերվել է կաթուցիչ, լցված դեղնականաչավուն կանեփանման զանգվածով։ Վարույթ իրականացնող մարմինը կայացրել է որոշում նրանց սերփակալելու վերաբերյալ։ Մայիսի 20-ին նրանք ազատ են արձակվել, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ոստիկանության Զվարթնոտ օդանավակայանի գծային բաժնի քրեական հետախույզները համագործակցելով Պարեկային ծառայության Երևանի գնդի ծառայողների հետ մայիսի 18-ին զենք զինամթերք և թմրանյութ պայելու կասկածանքով գծային բաժին են տարել և ձերբակալել 23-ամյա մի երիտասարդի։ Նրա պայուսակի զննությամբ հայտնաբերվել է գլոկ տեսակի ատրճանակ, լիցքավորված 9 մմ տրամաչափի 5 բան փուշտով։ Խուզարկությամբ տապատի գրպանում հայտնաբերվել են 2 թղթե փաթեթներ՝ յուրեղանման սպիտակ զանգվածով, իսկ ծխախոտի տուփի մեջ 4 սպիտակ հապ։ 23-ամյա երիտասարդը և կազմված փաստաթղթերը ներկայացվել են քնչական բաժին, կատարվում է նախաքննություն։ Մայիսի 13-ից 20-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 3883 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 117 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 160, առանց վարորդական իրավունքի վկայականի 262 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարանիշի հետ կապված 32, ժամրակապված վարելու 437, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 244, վարելիս հեռախոսից օգտվելու 170 64, հետյոտնի որ սահմանված վայրով անցնելու 167 և 1751 այլ իրավախախտումներ, 168 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 151-ը տեխնիկական զննություն չանցած, 66-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, 95-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 86 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 12379 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 180 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 220, առանց վարորդական իրավունքի վկայականի 632 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համանիշի հետ կապված 68, ժամրակապված վարելու 2633, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 276, վարելիս հեռախոսից օգտվելու 422, հետյոտնի որ սահմանված վայրով անցնելու 21, հարագության գերազանցման 1651 և 3494 այլ իրավախախտումներ, 363 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 1327-ը տեխնիկական զննություն չանցած, 549-ը արտաքին լուսային սարքերի անսարքության, որից 23-ը բեռնատարներ, 167-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 39 անձ։ Լուսանկարում պատկերված անձը որոնվում է նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում նրա ինքնության կամ գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություններ ունեցողներին, խնդրում ենք դիմել ոստիկանության Էրեբունու կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 հեռախոսի համարով։ Տեղեկություն տրամադրող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ներքին գործերի նախարարության կողմից իրականացված օրենսդրական բարեփոխումների արդյունքում ապրիլի 5-ից, եթե Պարեկային ծառայողի կողմից կամ տեսալուսանկարահանող սարքերով արձանագրված իրավախախտման գործով կայացվել է տուգանքի որոշում, ապա ցանուցմանը հաջորդող օրվանից 15 օրվա ընթացքում վճարելու դեպքում ի սկզբանե նշանակված տուգանքը կնվազի 30%-ով։ Վճարման պարտականությունը կհամարվի ամբողջությամբ կատարված, բացառությամբ վարչական տույժ նշանակելու որոշումը բողոքարկելու դեպքում։ Օրինակ, եթե կայացվել է 5000 դրամ տուգանքի նշանակման մասին որոշում, կկիրառվի
բոնուսային նվազեցում 30% չափով, եթե 15-օրյա ժամկետում վճարվի 3500 դրամ։ Կամ արձանագրված խախտման համար, եթե կայացվել է 20000 դրամ տուգանքի նշանակման մասին որոշում, ապա կկիրառվի բոնուսային նվազեցում 30% չափով, եթե 15-օրյա ժամկետում վճարվի 14000 դրամ։ Այսպիսով 15-օրյա ժամկետում տուգանքը վճարելու դեպքում կկիրառվի 30% նվազեցում եւ պարտավորությունը կհամարվի ամբողջությամբ կատարված։ Վարչական տույժ նշանակելու մասին որոշման մեջ, որն ուղարկվելու է վարորդին, ներկայացված կլինի տուգանքի նվազեցման տոկոսայնությունը։ Համակարգը գործելու է ապրիլի 5-ին եւ դրանից հետո կատարված իրավախախտումների դեպքում։ Մայիսի 1-ից ուժի մեջ կմտնի նաեւ բոնուսային երկրորդ բաղադրիչը էլեկտրոնային ծանոթման դեպքում եւս 20% նվազ կիրառման համակարգը, ինչի մասին կտրվի լրացուցիչ իրազեկում։ Ներքին գործերի նախարարության կողմից իրականացված օրենսդրական բարեփոխումների արդյունքում մեղմացվել է վարորդների կողմից կանգառի կամ կայանման կանոնները խախտելու համար սահմանված տուգանային միավորի կիրառումը, կես միավորի փոխարեն 0.25 տուգանային միավոր։ Միաժամանակ խստացվել է ապակիների լուսատապանցելիության չափի խախտման համար սահմանված վարչական պատասխանատվությունը, 1 տարվա ընթացքում կրկնելու կամ ամեն հաջորդ անգամ կատարելու դեպքում կառաջանա 29000 դրամ տուգանք եւ կկիրառվի 2 տուգանային միավոր։ Փոփոխությունները կգործեն ապրիլի 5-ին եւ դրանից հետո կատարված իրավախախտ ների նկատմամբ երթևեկության բոլոր մասնակիցների անվտանգության ապահովումը ներքին գործերի նախարարության ոստիկանության առաջնահերթություններից է։ 2024 թվականի մայիսի 1-ից ուժի մեջ է մտնում ներքին գործերի նախարարության բարեփոխումների արդյունքում կիրառվող բոնուսային համակարգի հաջորդ բաղադրիչը։ Մայիսի 1-ից հետո տեսանկարահանող կամ լուսանկարահանող սարքերով արձանագրված խախտումներով կայացված որոշումներն էլեկտրոնային ծանոթման եղանակով ստանալու դեպքում վճարման ենթակա տուգանքի գումարը կնվազի 20%-ով։ Էլեկտրոնային ծանոթումն ակտիվացնելու համար պետք է կատարել հետևյալ հաջորդական քայլերը. անհրաժեշտ է մուտք գործել Հայաստանի Հանրապետության ոստիկանության ճանապարհային ոստիկանության ծառայության առցանց հարթակ roadpolice.am համակարգ։ Օրինակ այսպես. Սեղմելով մուտք կոճակը, հայտնվում եք տրանսպորտային միջոցների ենթաբաժնում, որտեղ երևում են ձեզ պատկանող տրանսպորտային միջոցների տվյալները։ Հաջորդ քայլով սեղմելով ծանուցումների ենթաբաժինը լրացնում եք էլեկտրոնային փոստի հասցեն, որպեսզի բաժանորդագրվեք եւ էլեկտրոնային փոստի միջոցով ծանուցվեք կատարված իրավախախտումների մասին։ Էլեկտրոնային փոստի հասցեն լրացնելով եւ կատարել կոճակը սեղմելով տեսնում եք, ստուգեք ձեր էլեկտրոնային նամակը եւ անցեք հղումով նշումը։ Հաջորդիվ մուտք եք գործում էլեկտրոնային փոստ եւ անցնում SMS@roadpolice.am հասցեից ստացված հղումով ու հաստատում այն։ Հաստատելուց հետո կհայտնվեք կրկին roadpolice.am համակարգի ծանուցումների ենթաբաժնում, որտեղ արդեն կանաչ նշանի միջոցով կտեսնեք, որ էլեկտրոնային ծանուցման համար ձեր գրանցումը հաջողությամբ կատարվել է։ Գործընթացը պատշաճ իրականացնելուց եւ roadpolice.am համակարգում էլեկտրոնային ծանուցումն ակտիվացնելուց հետո ձեր կատարած իրավախախտումների համար սահմանված տուգանքը կնվազի 20%-ով։ Տեսալուսանկարահանող սարքերով արձանագրված խախտումներով, եթե օրինակ պետք է նշանակվեր 5000 դրամ տուգանք, ապա ծանուցումն էլեկտրոնային եղանակով ստանալու պայմաններում կկիրառվի բոնուսային նվազեցում եւ տուգանքի չափը կկազմի 4000 դրամ։ Ներքին գործերի նախարարությունը զգուշացնում է. Ինտերնետային տարբեր կայքերում բազմաթիվ են տարատեսակ հայտարարությունները, որով քաղաքացիներին առաջարկում են կատարել ներդրում եւ ստանալ գերշահույթ։ Այդպիսի կայքերի վերաբերյալ տեղեկատվությունները ակտիվորեն գովազդվում են հատկապես Facebook սոցիալական կայքում եւ Telegram-յան հարթակում։ Արդյոք պետք է վստահել բոլոր այդ հայտարարություններին։ Իհարկե ոչ։ Այդպիսի կայքերում լրացնելով ձեր հեռախոսահամարը ձեզ հետ բավականին արագ հայկական կամ արտասահմանյան հեռախոսահամարով կապ կհաստատեն զեղծարարների զանգերի կենտրոնից, կառաջարկեն գումարային ներդրում կատարել կրիպտոարժույթի կամ այլ ոլորտում, կվստահեցնեն, որ իրենք ձեզ համար կապահովեն գերշահույթ։ Միշտ ապեք կատարել ներդրումներ, ստացեք խորհրդատվություն զանգահարելով 011 52 52 52 ներքին գործերի նախարարության ինտերնետային խարդախություններով թեժ գծի հեռախոսահամարին։ Պարզապես հիշեք, տրվելով այդպիսի կայքերի գրավիչ առաջարկություններին մեծ է հավանականությունը, որ կկրեք գումարային մեծ կորուստներ։